Բարև ժողովուրդներ ջան, այսօր խաղում ենք Վառնամենտ, ես Վառնամենտ, դա Գեղամն ա խաղալու ավելի շուտ։ Դնենք Գերմանիայի վրա, այստեղ մենք խաղացի, այդտեղ չկա։ Ուրեմն մենք սենց կար Սցենարը երկրորդ համաշխարհային, արդեն գրավել ենք Պոլշա։ Չեն գրավել, կեսն էս գրավել։ Կես էլի։ Մյուս կեսը Դուք ասեք որ երկրով խաղանք, մենք կխաղանք։ Հաջորդ մասում էլի։ Արա, գրավում ենք։ Իսկ հետո առաջ։ Որ լաս ինչ երկիր կարելի է հետո գրավել Պոլշայից հետո։ Երևի Հայաստանով Ադրբեջանի գցեց։ Իհարկե։ Այս երկրում Հայաստանն կա, բոլոր երկրները կան, բացի տենց Ուկրաինայից, պետք է մենք անկախացնենք։ Հեսա երևի Պոլշային վերջացնենք ու անցնենք Ֆրանսիային ու Բրիտանիա, Բրիտանիա։ Ու այդ երկր, ու այդ երեք երկրն էին, Բրյուսել, բան։ Կիսենք սենց ստեղ անենք, տվենք ստեղ նորմալ։ Ստեղ ստա վրա։ Պոլշան կիսեցինք էլի, բայց Գերմանիայով կիսեցինք։ Հետաքրքիր փաստ, ես այս խաղի մասին իմացել եմ, երբ որ նրան դաժե դուրս չի եկել։ Բա։ Play Market-ում գրած էր շուտով կելնի, ես հետաքրքրում եմ տենց խաղերով, շատ լավ հասկացած այս խաղը, դրա համար որոշեցի քաշեմ, մինչև նրա հերնելը։ Գալիս է ամենաառաջինը ես եմ քաշել։ Բաժանորդը գնենք դրինք ձեր աղեքերը նման։ Որ երկրորդ մասը գցենք ու ասեք որ երկրով խաղանք։ Երկրներ գրեք էլի։ Չնայած կարելի է մի քանի երկիր դնել, խոսքի Ֆրանսիային ընտրեք կամ չգիտեմ ուրիշ երկրին։ Հա, մենք ընկեր սարքենք այդ երկրին, մի քանի հոգով ելենք մի քանի հոգու դեմ։ Իսկ հարց, որը դուք կնախընտրեիք, առաջին համաշխարհայինը, երկրորդ, թե ուղղակի Թորոս խաղը, թե Հայաստանի ու Ադրբեջանի պատերազմը, որում իհարկե Հայաստանը կկրի։ Դե 100%։ Չէ, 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 չէ։ Դեռ երկու նահանգներն են մնացել, պետք է մի րոպե մտանենք։ Մի րոպե, ինչ անենք։ Պետք է մետ նայենք, թե որ երկրն է պատերազմը կրել է։ Մենք Հիտլերն ենք։ Նե, չգիտեմ ինչի, Էստոնիան այդքան էլ մեծ ուժեղ երկիր չի, հետո կարանք դաշինք ընկնենք։ Չէ, չենք ընկի։ Տարած կազմում, արա այդ մենք էլ կազմում։ Գրավում ենք ես։ Հետո անցնում ենք Ավստրիային, Չեխոսլովակիա։ Չեխոսլովակիա։ Հետաքրքիր մեխանիկա էս խաղ, անի լավ չէ, չեմ կար։ Քեր զորքեր սարքի։ Հա, զորքերն ես բացատրեմ։ Իրական կյանքում ոչ թե ամբողջ Չեխոսլովակիան են գրավել, այլ մենակ մի մասը են անում։ Մյուս մասը գնացել է Վենգրիային ու մի մասը Սլովակիան մնացել է Գերմանիայի տիրապետության տակ։ Դրեք նա փող, երկրորդ էլ փող սարքի, որտեղ մինուս ենք արդեն ընդուն։ Մինուս, մինուս։ Հեսա մեկ մինուս է թող։ Սա ստե փող սարքենք, ստե նավթ, ինչած էլ կարող ենք սարքենք։ Պլյուս 100 Որին գրանվենք, նո Ավստրիային։ Ավստրիային, հա։ Որոշ մասերն էր կարաս տաս Վենգրիային, որտեղ ուժեղ երկիր։ Հա, կտանք։ Որ խելոք բա իրան։ Նոր չկա, չէ, գնաց դուր թքեցի։ 10 վայրկյանում ուտում ենք հեսա։ Ուրեմն երևի հաջորդ ժամանակ, երևի հաջորդ մասում գնով ենք նկարենք սովետական միությունը։ Հա, սովետական միությունով կելենք սաղ երկրների դեմ։ Ես ժամանակին ուզում էի սենց մի հատ վիդեո նկարել, որ Գերմանիան դեմ բոլոր երկրների, բայց այդ շատ դժվար վիդեո էր։ Պատկերացրեք, որ բոլոր կողմից ձեր վրա հարձակվում են ու այն էլ ամենաշատ զենքերով։ Հա։ Ես ժամը 2-ին եմ նոր քնել, չէ, վերջացել եմ այդ խաղը։ Հա, տեսեք։ 20 վայրկյան չտևեց։ Փոքր հանգվել։ Всё։ Մենք Չեխոսլովակիա։ Ու կարելի է թալ Ոչ, էլ գոյություն չունի։ Ու կարելի է թալ էս Բրիտանիա բանի վրա։ Մենք այս անգամ առաջին անգամ ենք վիդեո նկարում, հեսա Վերջապես դե զոր կսարքենք, առաջին անգամ եմ YouTube-ում վիդեո սկսում այս Գեղամի էջով, ես շատ էջ ունեմ, կնշենք նենց, հա։ Այստեղ տանք։ Հիմա ծխում ենք Չեխո։ Մի հատ ասա էլի Չեխոսլովակիա։ Հա։ Սլովակիա։ Որը սովետ է էդտա, բայց Այս մասից մտի։ Մի րոպե, մի րոպե, Կամ տենց է։ Իրականում մենք չենք գնում։ Դա ամբողջ գրավի։ Ստե, Ստե։ Չէ։ Ես тут ստե թումը։ Ես էլ ստե թումը։ Ես ստե թումը։ Ես ստե։ Ես ստե։ Բոլոր կողմից հարձակվում են։ Ես ստե։ Ես էլ ստե։ Ահա։ Այսինքն գնացինք։ Մենք ոնց կիսվեց։ Դուրս։ Նորից ոնց կստացավ։ Ոնց վեր գալիս։ Ով։ Չեխոսլովակիա։ Մի րոպե, դի հեչ։ Այս ես ստանով կգրավենք։ 8000 զորքեր ընկել ընդդեմ 500 գրեց։ Ով կգրի։ Կերանք արա, համբ արեցինք։ Չկա, ես էլ պարզա։ Որ արագ ենք խաղում, չեն հասցնում, ելեք էս սերիայում, էս սերիայում, էս Սերիա։ Սերիա ասում է։ Լատվիան գրավենք, Լիտվա, Լատվիա, Էստոնիան։ Գրավենք ու այսօրվա սերիան վերջացնենք։ Հաջորդ սերիայում կգրավենք Նորվեգիան, Դանիան ու կետանք ավելի շատ անգլիական, եվրոպական երկրներ։ Այս կարող է YouTube-ը այս վիդեոն չփակի։ Դրան պատրիոտ մայտարան։ Ինչ թող գեում նայդը։ Ասենք ես ինձ դե 20 հազարանոց զորք սարքեցի, խի չի թողնում։ Չի իրենց, պետք է սպասես։ Քիչ դե քիչ սպասի։ Մեկը չի։ Այ, չի անում։ 20 գրամ, 20 էլի։ 60000։ Չուղարկենք ստե։ Ես իստուց ստե թումբի։ Ահա։ Դու նույնպես են հաստե անում, ինչ։ Դե ինչ կաներ, էլի։ Այս կամը։ Ասենք, ահա։ Ես սերիա մեջ որ ես Որ չէ։ Որ չէ, այս խան կախ։ Ինչ է էլի։ Աներ չեն եկել պատերազմ։ Որ չէ։ Անկախացել է։ Ժողովուրդներ ջան, այսօրվա համար այսքանը, բաժանորդագրում եք, դնում եք ձեր լայքերը, մյուս սերիային էլ գրում եք այս վիդեոյի տակ, որ երկրներով խաղանք կամ ով ում դեմ խաղանք, մի քանի հոգով մի քանով։ Շնորհակալություն, ցտեսություն։ Պակի պուկի։ Պակի պուկի։